Ես չեմ խոսում, որ մենք ընդհանրապես չտվեցինք շարունակություն ձեր գործողությունների, իրավական նաև գործողությունների, որոնք որ դուք խախտել եք։ Առաջինը, երեխաների իրավունքների կոնվենցիան։ Երկրորդը, ի՞նչ եք ասում եկել եք, դուք էիք բերել։ Դուք էիք բերել եւ նույնիսկ այս մեդալը եւ բացահայտակապես չէիք ճարել եւ հետեւում եք ուզում եք քցեիք եւ բացահայտաբար ընտանիքին եւ տաքսու գումարները չտալու։ Դամ է։ Չեմ պատկերացնում մայրը ինը տարի երեխաների հետ է զարգացել։ Դա երկու։ Եվ երրորդը, այդ ընտանիքի հետ եւ անձամբ ես որպես նաեւ ավականու անձամբ խոսեցի ինձ հետ։ Ինձ բացատրեցին, որ դուք ուղղակի իրեն շանտաժի ձևով բերել եք։ Ուզում եմ դահլիճում կարգու կարում եւ հարգել մեկը մյուսին։ Ես հարգում եմ։